Բլից հարցեր Գայա Սարգսյանի հետ։ Ուզում եմ սկսենք ամենատափակ հարցից։ Մամա թե պապա։ Մամա, Հի, որտեղ մաման ավելի լավն է։ խի։ Չգիտեմ։ Իսկ մաման ի՞նչ է անում քո համար, որ պապան չի անում։ Օրինակ մաման ամբողջ օրը իմ հետ է, իսկ պապան ամբողջ օրը իմ հետ չի։ Բայց պապան ամբողջ օրը աշխատում է, որ մաման ամբողջ օրը քո հետ լինի։ Ինչ ես ուզում դառնաս, որ մեծանաս։ Ես ուզում եմ դառնամ դերասան։ Լիքը ազատ ժամանակ ունենալ, թե լիքը սովորել։ Անա լիքը ազատ ժամանակ ունենալ։ Ֆիլմ նայել, թե խաղ խաղալ։ Ֆիլմ նայել։ Սիրած ֆիլմ ունես։ Ո՞րն է։ Շոկոլադե գործարանը։ Ավելի շատ սիրում ես երգել, թե պարել։ Պարել։ Բարի, հերի, քեզ խնդրում եմ, մեր երազը վառ դու կարդարի, ու մանուկներին, ու մանուկներին։ Ով է լսում Full House-ում, սուս, սուս, Full House։ Իսկ երգելուց ո՞նց ես։ Արևը սարից ելավ, արևն ամպից ամթռավ, հետո մի ուրիշ սարից գիշերը հեքիաթ պատմեց աստղերի լուսնի մասին, ու մի օր էլ քո բարձին կտեսնես լուսնի շողին, լույսից փոքրիկ շող պոկվեց, կաթած երկրի երեսին։ Ապրի Գայան, շատ ապ։ Հոգնար։ Այսպիսով ավարտվեցին մեր բլից հարցերը Գայա Սարգսյանի հետ։ Ապրես, մի հատ չխի։ Մի հատ խփի ինձ։ Խփեցիր։ Դու գդիկ ունես։ Հա։ Գդիկ ունես։ Հա, հա։